Միաստիկյան պողոտայի երկայնքով ձգվող հատվածը կկանաչապատվի վերոնշյալ գոտում 25 հեկտար անտառապատմանը ենթակա տարածքա, որը բնապահպանական տեսանկյունից կարևոր դերակատարում կունենա քաղաքի կենտրոնի համար։ Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածը ամբողջությամբ կբարեկարգվի բնակիչների հանգստի համար, կստեղծվեն հարմարավետ պայմաններ։ Նախագիծը նախատեսվում է իրականացնել ներդրումային ծրագրի շրջանակում։ Երևանի մետրոպոլիտենի ելհավաքակայանը կհամալրվի ամբողջությամբ հիմնանորոգված ու արդիականացված ևս 1-3 վագոնից բաղկացած շարժակազմով։ Նախորդ տարի գործարկվել էր 3 նոր շարժակազմ 3 վագոններից բաղկացած։ Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցի համար Հրազդան մարզադաշտին կից ավելի քան 15,500 քառակուսի մետր տարածքում նոր շենք կկառուցվի։ Մարզական կառույցը համապատասխանելու է բոլոր չափորոշիչներին մարզումների ու միջազգային մրցույթների կազմակերպման համար։ 2023 թվականին ընդհանուր առմամբ LED լուսատուներով է փոխարինվել 11,563 նատրիումային և սնդիկային լամպ։ Քաղաքն ամբողջությամբ էներգախնայող լուսատուներով կահավորելու ծրագիրը նախատեսվում է ավարտել 2026 թվականին։ Ապօրինի կառուցված և նորմերին չհամապատասխանող շինություններից ու ցանկապատված տարածքներից անցնող շափատ ազատվել են Խանաքեր Զեյթուն, Ավան, Արաբկիր, Էրեբունի, Աջափնյակ, Շենգավիթ, Մալացիա Սեբաստիա, Դավթաշեն և Կենտրոն վարչական շրջանների բակային տարածքներն ու հանգստի գոտիները։ Գործընթացը լինելու է շարունակական, հողազավթված հանրային տարածքները հուլարդ հուլ վերադարձվելու են երևանցիներին։